Ողջույն։ Ողջույն։ Մի հատ լուրջ հարց ունեմ, ով կարա ասի, էս որտեղ ենք մենք հիմա։ Ամսի 17-ն է, Անահիտ։ Այո։ Մարտի, չէ՞։ Այո։ Մարտի 17, 2026 թիվ, չէ՞։ Ու 12 աստիճան ջերմություն։ Ու ժամը 5 անց 7 թե 8 րոպե։ Էս ժամացույցը միշտ հետ ա գնում, չգիտեմ ինչի։ Հա։ Էն կամերային էլ չենք տենում, այնքան փոքր է։ Տունն ենք տենում, այնտեղ ինչ է ցույց տալի։ Վայ, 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 ես ուր եկա, Անահիտ։ Ուր։ Հələ խցանում եմ։ Ուի, Էն բանը պետք է գնա, էլի, խուջակով։ Այստեղ քարի մոտով կարանք մտնենք, հա, Արմեն։ Ինչ որ այտենց փողոցներով։ Մտնենք, կորենք, հələ հասնենք քարին։ Քարին հասնել է պետք։ Էն այնտեղ։ Աճարյան փողոց։ Էս պետք է ենթադրել, ռայոնի ժողովուրդը գործից տուն է գնում։ Չէ, հələ շուտ է։ Ոնց ռայոնի, կենտրոնի։ Չէ, Անահիտ, ասենք Աբովյանից եկել են, կենտրոնում աշխատում են, հիմա գնում են տուն, էլի։ Էսքան, Բա ով են էսքան մարդը։ Գործից հետո երևի դա էլի կենտրոնից։ Դե Տեսա՞ր, բանը չասեցի։ Մասիվում էլ այն դիմացի կողմը, էլի բարձրացող կողմը շատ էին։ Դե հետ են Իջնում գալիս։ չէ։ Այն նայի, Արմեն, Ճիշտ բացվեց ես, ճիշտ ես, հասկացա։ ճանապարհը։ Էս ձախ գիծը գնում է Դավիթենց կողմերը։ Այնտեղ իրոք շատ են շենքերը։ Այստեղ էլ սվետաֆորը այդքան հաջող չի, ահագին կանգնում են էլի, զիջում են բան։ Դրա համար այդ գծի պատճառով սա խցանում է գնում։ Իսկ մարդիկ տունը կարոտում են, ուզում են տուն գնան։ Էլի հավաքվեցին։ Դե այնտեղ էլ չէ, հələ այս շենքերը հանձնած չեն։ Ուզում եմ ասել, այնտեղ են։ Բա այդ շենքերը բա որ հանձնեն ինչ կլինի։ Ուժս։ Արի սենց գնամ։ Ինչի համար։ Հենց այնց։ Այն մարդեն ուղիղ լավ փողոցը հարթ թողած են, գանք էլի քուչեքը։ Երգը չես հիշում, настоящие герои всегда идут в обход։ Не знаю, мы, я себя героем не считаю, героиней. Героини։ Էս ո՞ւր մտար, հետո ո՞նց ենք դուրս գալու ստեղ։ Աստված գիտի, դուրս կգանք էլի։ Այ էստեղից թեքվի։ Անահիտ ջան, հենա Օհանյան կրթօջախ, էն անգամ դու Ասեցի, ասեցիր։ թեքվի։ Սպասե, Հա, բայց լնա ինչ փոսերով ենք գնում։ Հասնենք, հասնենք։ Իսկ կարելի է թեքվել ստեղից։ Մարդուն կոփում են։ Մասաժ։ Հատկապես քո մեքենայի համար շատ լավ է։ Ձրի մասաժը։ Կոստան Զարյանի տղայի, ճարտարապետի, այ մարդ տենց է գլուխ չհանեց, ինչ դժվար է այդ ինտերնետում մի բան հասկանալը։ Ուրեմն այս շենքից բացի, էս սա բոլոր սայտերում գրած է կոոպերատիվի, կոոպերատիվ տեխնիկումի շենքը, այդ հասկացանք։ Բայց մյուսը գրած է, այ, այ, Տեղն է քեզ։ Էս մեր Մուլեն Ռուժը մի հատ նայենք։ Հələ նայ ինչ ճանապարհը թողած ենք էլի։ Էս մարդը գնացել է Փարիզ, շատ հավանել է ու եկել է իր երազանքը կառուցել է։ Տեսնում ես։ Բայց ստից բաներ չէ այդ Մուլեն Ռուժը представление։ Երևի ամենաանհաջողը, որը մենք տեսել էինք։ Դե մենք ինչ ենք տեսել։ Հա, Crazy Horse-ը, բա։ Դե նա ուրիշ էր։ Նա կամերային էր ավելի, սա այնց բուրլեսկ։ Բուրլեսկից բան չէր մնացել։ Ինչ որ ակրոբատիկ համարներ էին սա։ Լավ, սպասի, Անահիտ, Ոնց խելոք բան ցիրկ էի են ասում, գնային, ոչ թե։ Շեղեցիր ինձ։ Հա, ուրեմն գրած է. Մաշտոց փողոցի վրա էսինչ շենքը։ Էն մյուս սայտում գրած է Մաշտոց Թումանյան խաչմերուկի վրա։ Պարզվում է, սավսեմ տարբեր շենքեր են։ տենց էլ չհասկացա։ Ու ոչ միտեղ լուսանկար, չէ, Մաշտոց Թումանյան խաչմերուկինը կար լուսանկար։ Մամա, այն տատիկիս շենքն էր։ Չէ, այն Ալկայի մանկապարտեզի շենքն էր, էլի փաստորեն։ Խոսքով չիմացանք երկրորդ։ Բայց ինչու այդքան քիչ է։ Եթե ճարտարապետը, բա մնացած գործերը ուր են։ Հետո ինքը սկսել է ավելի թեորիայով զբաղվել։ Երևան պրոյեկտում աշխատել։ Մի բանում գրած էր, որ շատ ինտելիգենտ մարդ էր, մի քիչ իրան դժվար էր այդ համակարգի մեջ ներգրավել։ Լավ, հիմա ստեղ մեր խանութային գործերով զբաղվենք, հետո կերևա։ Անահիտը տարերքի մեջ է, սնունդ է հայթայթում ընտանիքի համար։ Մի հատ այգին ցույց տամ, արևոտ։ Ընտանեկան այգի։ Ծանոթ եք, չէ՞, կարծում եմ, քաջ արդեն։ Էն մեկը Տաշկենտի փողոցն է։ Այսինքն, էս էլ է Տաշկենտի փողոցը փաստորեն։ Հա, ստեղ սաղ փողոցները Տաշկենտ են, ոնց որ Մասիվում սաղ Նանսեն է։ Չէ, վերևի այդտեղի Զովքը պարզեցինք իրար հետ։ Ավան Արինջ փողոց էր այնտեղ կոչվում։ Հիմա ասենց պետք է իջնենք, բայց մեքենայով երևի։ Մի հատ էլ այն կողմը մսի խանութ կա։ Մի րոպե, այն կողմ արևը։ Այնտեղ։ Ելավ, թող Անահիտը լպրծնի իր գործը։ Միրգ բանջարեղենում շտեմարանները լցրեցինք։ Գնանք միսն էլ տենանք ինչ ենք անում։ Բայց տես ինչքան ճիշտ էր գրել Սևիլ Վանյանը, Անահիտ։ Կանայք ասում է տղամարդկանց հետ ինչ ուզում անում են, այ մարդ։ Ինչ, այսինքն։ Այսինքն ինչ։ Բայց իմ ընկերներն էլ ինձ հետ ինչ ուզում անում են։ Ես երևի անողնաշար եմ, Անահիտ։ Դու անողնաշար չես։ Ես չգիտեմ մեր հարաբերությունները կատակ են անում էլ մի համոզի։ Մի րոպե, Անահիտ, այս մսի խանութը բացենք թող։ Չէ, չէ, հեսա մսի կարգին տեղը չգիտենք։ Ոնց են մեկնաբանվում, բայց դու вообще բարի կենդան ես։ Դու կենդանը դուրս չեկավ։ Մարդկանց լավություն անելը այդ քո ձիվիզն ա вообще։ Հեսա մսամթերքը, ուր որ Անահիտը կուղղվի հիմա, մենք էլ մի հատ էս կողմերը նայենք էլ, ինչ կա, չկա, չէ։ Եթե հետաքրքիր չի, աջ կողմին երկու հատ խփում եք, թռնում եք էս տեղը։ Եկան ֆուտբոլիստները։ Էն ինչ լավն է, այ մարդ։ Հա, չէ, հասարակ ուղղակի երկար է, հա։ Ինձ թվաց օդ է թռնում։ Էն ռեզինով որ կա, հա։ Լավ է, հագին։ Սպորտային չկար։ Խանութը սխալ ենք եկել։ Դե լավ էլի, Անահիտ։ Է, նայ, հա, ավտարից հետդ կորցնում ես։ Ես։ Դու չասի ստեղ է։ Այնտեղ հավա գրած, կարող է այն մեկն է։ Էլ մեքենայով։ Ավելի ներքև է, այստեղ միշտ չկար, սա հավ է։ Ոնց գրած է մսամթերք։ Բայց սա հավեր է։ Իսկ այնտեղ հավա գրած, ուրեմն այնտեղ էլ միս է։ Այ Արմեն։ Այ Անահիտ, պարզվեց հեն է, այն կողմը գառեր են։ Այս կողմը հավերը մտեն այլ դուրս է եկել։ Մսավաճառն էլ ներսն ա եղել խորքերում, դե նրան դեմքով գիտեր։ Եկավ, Գագու էր անունը։ Այդ անունը հիշեք, հայեր, որ գանք չգտնենք, տենց հարցնենք, անունով գտնենք։ Ահա, ստե հեռախոսի համար էլ կա, զանգես տալի հարցնում։ Գառ ունեք, ներեցիք։ կամ տավարի պոչ ունեք, կամ էս ինչ պանիրը, այ մարդ ասեմ, ստե մի հատ հələ պանիրն է, հետաքրքիր պանիրներ են։ Հիմա մի հատ Խոզի չալաղաճը։ Էս։ Այո։ Չալաղաճը։ Խոզի չալաղաճը։ Էս ինչ է, 3000։ Սա խոզի չալաղաճ, բայց ընտիր չի։ 300, Էն մեկը ընտիր է։ 3600։ Մեկը ընտրողի է, որ հատիկ հատիկ։ Ահա, հանկարծակի ասես չկա։ Սա ուղղակի խոզի փափկամիս, մեկը, այո, սա խոզի բուտ, Սա խոզի բուտ, հայր, էս սա ցույց եմ տալի, որ էլ սա հարցեր խոզի չտաք։ դոշ, գոշ Ո՞րն ա է։ գրած։ Գոշը ինչ ա։ Գոշ, գոշ։ Տավարի գոշը։ Խոզի փափկամսը։ Հա, պարզ։ Անայդ, էդ էլ չգիտես ո՞րն էր գոշը։ Այս 2700 2500։ 500։ Էն գոշի եղը որ շատ առնում է, դա։ Դե կապ չունի։ Սա գառան միս ա, 4700։ Դու սրանից առար։ Այո։ Բա սա ով ա 6000։ Մի րոպե, ես կում նայեմ ես, որտեղ շատ ա գրած։ Ոնց գառան միս չալաղաճ մատ 6000 դրամ։ Այո։ Ինչի՞ միս չկա վրան։ Դե ինչ ասեմ։ Էս ինչ է։ Դու ինձ գինը խնդրեցիր, ես քեզ ասեմ։ Բաստուրմայի միս։ Լավ, ես նես ցույց տամ, որ գրածը երևա իրանց։ Հա։ Այդքան չտանջվենք։ Տավարի ֆիլե, պարզ։ Տավարի մեջք։ Տավարի ցավ, չէ։ Տավարի ինչ Սա է մեջք գրած։ ա, տավարի մեջք։ Սա փափկամիս։ Փափկամիս։ Ա, դե տավարը շատ գներ ունի, տարբեր են։ Լավ, Ուր ա մեջք, մեջքը ուր է, 4600, ցենց է, Էս հա։ լանգետ։ Տավարի մեջքը ես Այ մաս միշտ ֆոկուսը լավ չէ բռնել, տավարի Բոլորից շատ եմ հավանում։ Շատ կա, հələ Անահիտ մեջքս ծռվեց։ Հա, դե դու ուզեցիր։ Սա էլ ա բոշ ա, բայց տավարի։ Սա լանգետի միս ա, 5800։ Արդեն անցել է մեր։ Всё, Տավարի ոսկրամիս։ Ո՞րն էր այդ լանգետը։ Այ, լանգետը սա է, 5800։ Սա լանգետը։ Այս չեմ տվել։ Հա, լավ, всё, գնացինք։ Ձեզ շատ շնորհակալություն։ Հա, էլի ճիշտ է, այ մարդ, Անահիտը ինչ ուզեց, ես արեցի։ Մի հատ պանիր ուզեցի, ժողովուրդ, չառավ ինձ համար։ Էլի պանիր ունենք, առնում, ամոթ քեզ։ Պանիրը կարևոր չի, կարևորը ցանկությունը կատարելը։ Այո։ Դու թքած այդ պանիրի վրա։ Լավ էլի։ Ահա, ֆուտբոլիստները հավաքվում են կամաց, կամաց։ Գնացինք Տաշկենտսկի փողոցով։ Ամենայն դեպս այսօրվա մեր գալը ստեղ հաջող էր։ Լրիվ արդարացված։ Բոլոր պունկտերով։ Պանիրը չհաշվեց։ Լավ էլ վերջացի։ Բայց գիտես, ես այդտենց բաներով, կատեգորիաներով, դաժե մեր Զովքում չկար, այդտենց էլ ամեն մասը տարբեր գնի։ Հա, դրա համար Մեջքը կար, հա, բդերը կար Ինձ առանձին։ թվում է հիմա մերոնք արդեն Երևանից ապրողներից լավ գիտեն գները մսերի։ Բոլոր կատեգորիաներով։ Մենք էլ մեկ-մեկ անե այդ գիշերը քնելուց առաջ այդ մասը կնայենք, որ Կարևորը ինքը ասեց, ես ամրապնդենք միշտ գառ գլխներիս ունենում եմ։ մեջ։ Հա։ Հա, դե Դավիթն էր ուզում Էս էլի երեխա կանգնա։ ուզբեկական փլով գառան մսով։ Շատ է Դե ես էլ կանգնել, արի թե շատ է կանգնելու, մենք գնանք նայած։ Դե երևում ա որ կանգնել ա։ Թող կանգնենք։ Չի էլ ուզում շարժվել։ Բաբաջանյան դուրս եկանք, Անահիտ։ Այո։ Ես էլ ուզում էի դեպի ձախ գնայի։ Արձանն էիր ուզում։ Չէ, չիմացա որ Բաբաջանյանն է մի րոպե։ Մի մոմենտ շշկռվա քույր ջան։ Մտանք Աջարյան, Աջարյան։ Չէ, դժվար է, չէ, այդ ռեն ասել կոնկրետ այդ բառի մեջ։ Այո։ Ես ուզում եմ մի հատ շնորհակալություն հայտնեմ մերոնցից Նիկը Չ Չէ էր առաջի տառը, բայց երևի Խ է, հա, կարդացում։ Չրոնիկ, Խրոնիկ, խրոնիկ օն։ Խրոնիկ օն։ Շնիկով, սկիզբը շնիկ։ Չրոնիկ օն, չգիտեմ։ Ռուզանա ջան, էդ դու ես։ Ես այնքան վաղուց չես գրել, որ ես կասկածներ կա, որ էդ դուք եք։ սկսեցի կասկածել, այո։ Բայց по старой памяти հիշում եմ, որ всё-таки դու ես։ Խնդրում եմ подтверждение։ Խոստովանես, որ դու ես։ Խոստովան։ Հա, ուղարկել էր հղում Յակով Սերգեևիչի տանը նկարած։ Դե տուն չէր, այլ թանգարան էր։ Չէ, դե հիմա տունն էր այդ մարդու։ Խեղճը երկու սենյականոց, այն փոքր աջափնյակում բնակարան, երևի Խրուշովկա է, էլի եղել։ Կարող է։ Բայց բացի դրանից, այդ վիդեոյից հետո մի հատ էլ A1+-ի նկարած վիդեո բերեց, այն ա իսկապես չքնաղ էր։ Տիգրան Մանսուրյանի մոտ էր նկարած, ինչ լավ մարդ էր այն մարդ։ Ես ուղղակի հիացած եմ։ Մի հատ նենց հետաքրքիր բան ասաց Անահիտ։ Դու չնայեցիր, չէ՞, Մանսուրյանը։ Դե քեզ չբերեց երևի։ Չէ, ես ուղղակի ճաշի էի։ Դե պատմում էր այդ, որ հարմոնիա, կոմպոզիցիա բանը պետք է ուսումնասիրվի եւ այլն, որ դառնաս էլի կոմպոզիտոր։ Մեկ էլ մի հատ սենց բան ասում։ Ժողովրդական երգը կոմպոզիտորից վախենում է այնպես, ինչպես հիմա անտառում ապրող գազանը որսորդից, զենք ու զրահ հագած որսորդից է վախենում։ Այս սրակ, այս կոմպոզիտորության մասին է խոսքս, որի հետ պետք է ճշտել, թե որտեղ է կոմպոզիտորությունը։ Այս մեղեդին որտեղ կդիմանա, կուզենա գալ քեզ հետ, այդ վայրի գազանը, զենքի հետ ընկերություն կանի, քո զենք ունեցողի հետ ինչ ընկերություն կանի, թե չի անի։ Կհավատա քեզ, թե կսպանես իրեն, քո տեխնիկայով, քո խելոքություններով։ Շատ լավ համեմատություն էր։ Ինքը неординарный մարդ է։ Այո։ Հայերեն չեմ կարող այդ խոսքը ասել։ Անպայման։ Ու Յակով Սերգեևիչի մոտ էլ այդ неординарный ասեցիր, հիշեցի։ Ուրեմն առաջի ձուն, ասում է, այդ փայտից տաշած էլի։ Խնդրեցի, չէ, այդ հեչ, այդ չեմ ուզում ասեմ։ Էդը թող մերոնք նայեն, այնտեղ հղումը կա, դժվար Շատ հետաքրքիր է, նայեք։ 5 րոպեանոց վիդեո է։ Տալիս, 5 չի, 16 րոպե է, բայց լավն է, լավ։ 5 րոպեի նման նայվում է։ Այնտեղ ասում է Մարտիրոս Սերգեևիչին առաջինը ասեցի, ասեց, ես սենց բան չնկարեմ, սենց բան չեմ արել երբեք։ Մարտիրոս Սերգեևիչ, այս ձուն նկարեք нарисуйте. Ասում է, это что такое, откуда ты взял? Я говорю, это деревянная яичко. Нарисуйте, ասում եմ, напишите что-нибудь. Ասում է, меня этому не учили. Вы всю жизнь делаете то, чему вас не учили. Сделайте еще раз. В общем, չեք ափսոսա, շատ հայտնի մարդկանց ունենց բավականին մանրամասը ցույց է տալիս։ Օրինակ, ստեղից ուզում եմ նոր բարձրանամ, ոնց բարձրանամ, այ մարդ, էս ինչ արին։ Սա խառնել են իրար։ Պետք է գնամ ես հիմա։ Բայց ստեղից ոնց էիր գնալու, հետաքրքիր է։ Դե մի վաղ սա բան էր, խաչմերուկ էր, թեքվում էր, մտնում էր նոր։ Դե բա զատո հիմա տես ինչ լավ մայրուղիներ ա բանի։ Ստորգետնյա։ Էս ինչ մայրուղի է, որ երբ ենք օգտվում դրանով։ Երբ որ գնում ես տուն։ Տուն, այո։ Լավ, թեքվենք, չէ։ Չէ, պետք չի նույն պատմությունը։ Հերացիով յոլա գնանք։ Մտանք Կորյուն։ Լավ էլ արեցինք, տես են կողմը էլի խցանում էր։ Հա, որ են կողմ չգնացինք։ Հա, դու հա մտածում էիր, որ կողմ գնանք։ Այո։ Քարեր էլ չկա դրած այդ խաչմերուկներին գրեն, որ կողմ ինչ ա սպասում քեզ, չէ՞։ Այո։ Աբովյան փողոցին մոտեցանք։ Ստեղից Աբովյան չենք կարող թեքվենք։ Արմ, էս շենքը էս վերևը նայ մի հատ։ Հա, Ինչ որ քանդել են, հա։ Չէ։ Բա այնտեղ էլ ոչ մի բան չկա, մենակ բաց բալկոնը։ Իսկ այնտեղ բնակարան էր, ինչ էր, պակ էր այդ։ Հա։ Տենց թափանցիկ չէր էլի որ։ Դա գիտես այդ բալկոնը պարզվեց ինչի համար էր։ Չեմ հիշում։ Պաժառնիկների համար էր, այդ այնտեղից նայում են քաղաքում որտեղ հրդեհ կա գնա։ Դե հիմա լրիվ այդ բալկոնը բալկոն էր, արդեն այնտեղ ներսը ոչինչ չկար։ Ուրեմն վերցրել են, հա, այդ մարդու մոտից։ Դե թեքվենք Տերյան։ Առայժմ թեքվեցինք Իսահակյան փաստորեն։ Շատ արև է մարդ։ Հա, էլի, գոնե այդ արևը վայելենք դուրս գանք։ Դա ուրա տեղ չեն տալի մարդ վայելի, ինձ էլ շլագբաում են դրել։ Էստեղ էլ մի օր կանգնեցիր, քեզ ստուգանեցին։ Հա, դու ասեցիր ես բանի դիմացը։ Բայց ինչի համար ստուգանեցին, չհասկացա։ Երևի լավ նկարահանում չէին կարել այդ օրը։ Չգնանք Կասկադ։ Ես էլ մտածեցի Կասկադ գնանք։ Երևի ժողովուրդ կա այնտեղ արևոտ է։ Կասկադում կանգնելու տեղ գտնելը Ժյուլ Վերնի պատմություններից է։ Դե բա որ մեկ էլ տեսար բախտներս բերի։ Դե սաղ կյանքը է դա էլի, մեկ էլ տեսար, մեկ էլ տեսար։ Փոխանակ կարգին պլանավորենք հնգամյակ, յոթամյակ։ Բայց այնտեղ խցանում է, Վարդանյան ջան։ Այո, լավ հերթ է այնտեղ Իսահակյան մտնելու համար։ Նա դուսարի հարցը վերջով անետ։ Ժողովուրդը գնաց։ Սվետայի նման էր էս կինը։ Տեսար։ Ոյ, շատ նման էր։ Ու քայլվածքն էլ էր նման։ Կարող է եկել են։ Չէ։ Եկել են, մենք չգիտենք։ Հենա իմացանք։ Լավ անջատեմ, ժողովուրդը չտանջվի։ Էս աջի վրա մաստեր կլաս ա, չէ՞։ Այո, քյաբաբի։ Մերոնցից ով էր գրեց, շատ համով էր, ուտում էինք, բայց որտեղ էր ուտում, չեմ հիշում։ Հա, Կոմիտասի վրա։ Ինչ որ մի տեղ։ Մի անգամ Թումանյանն էլի մեկը շատ գովեց, ասեց ամենալավ տեղն ա, ես իհարկե այդ կարծիքի չէի։ Իսկ ինչի իհարկե, կարելի է իմանալ։ Հա, այդ իհարկե մի քիչ ավելնորդ էր, ճիշտ ես։ Էստեղ թեքվեցինք, բայց ինչ է, նշանը դրած է, ոչ մի տեղ չի կարելի կանգնել։ Բայց այսքան մեքենա կա, այնտեղ տեղ կա կանգնելու։ Հա, բայց նշանը դրած է, մարդ չի հասկանում, մարդ։ Էս սաղ սխալ են կանգնել։ Մի հատ էլ մենք Հիմա ոչ մեկն էլ չի նայում սխալ, ճիշտ, տեղ են տեսնում, կանգնում են։ Այդպես ես առաջարկում։ Չգիտեմ, չէ։ Դե արի լավ, ընկերովի մեղքը վրեժ շտրաֆ կմուծենք։ Անհետ ասեց մինչև այդ ռադիո մադիոտ հավաքես։ Չէ, այդ մասը հնարում եմ իհարկե, տենց չասեց։ Մինչև ասեց այդ ապարատուրատ դնես, ես գնամ արև տեղ գտնեմ, նստեմ, ափսոսա արևը գնում է։ Այդ ռադիո մադիոն հիշում եք որտեղից է։ Այս ընկերներիցս մեկը Անիում երաժիշտ էր, պատմում էր տարբեր պատմություններ։ Մի անգամ ասում է, մեկը մոտեցավ, ասեց, տղեկ ջան, այս ռադիո մադիոն հավաքեք, էտանք մեր տուն։ Իհարկե լավ փող են տալի այդ վաղտ։ Բա ուր է Անահիտը։ Ա, էսա։ Լավ էլ արև է քթել։ Ֆերնանդո էր անունը։ Նրա ձեռով անունն է դա։ Ինչ համեստ նստել ես, Անահիտ։ Այ։ Հա, բայց էս ինչ արևը աչքիս ան գնում։ Բայց տենց լավ չի տաքացնում, գիտես։ Հա, արդեն երեկոյան արևը, էլի։ Արի, արի գնանք ման գանք, այ մարդ։ Մենք չենք եկել նստենք, տունն էլ կարա ինք նստեինք։ Մի հատ էլ այն կողմ գնանք։ Որ։ Դեպի Կասկադ։ Անահիտ, կարող է քանի արև կա, բարձրանանք մի հատ վերևից նայենք։ Ոնց, էս աստիճան, բան, էսկալատորով։ Չէ, աստիճաններով, ինչ էսկալատորով։ Աստիճան։ Մերոնցից մեկը խնդրել էր, դու հղումը տվեցիր, չէ՞։ Այն բաների։ Հա, բայց պատասխանել է, ես ասեցի, հեսա, հարց տվեցի, պատասխանել է։ Չգիտեմ։ Այ տենց կիմանանք, որտեվ մարդ կա, գրում է, հետո Հա, հետո պարզում է, պատասխանը չի նայում։ Հետո հասկանում ես, որ իրան այդ առանձնապես չէր հետաքրքրում, հենց նենց կատակ էր անում։ Գրում են ու կորում են։ Շատ հավես է, չէ՞։ Ինուլն է մի հատ ֆոտո արեցիր, չէ՞, սենց բանում, Քարի լճի կողքը, Արագածում։ Արագածում։ Թռավ, թռավ, թռավ։ Այսինքն մի հատ թռավ, ես բաժանեցի մասերի, էլի։ Հա, Թռիչքը, մոնտաժ արեցիր։ Ցատկը։ Որտեղ է Անա Ֆերնանդո էր, Անահիտ։ Ոյ։ Նանդո։ Չեմ հիշում, Արմեն, ես ինչ ասեցի։ Ֆերնանդո էր, Ֆերնանդո։ Մի անհանգստացի։ Բա էլ ինչ պետք է լիներ, Անահիտ, Սամվել չէր լինել։ Կարա Ֆերդինանդը լիներ։ Ֆերդո։ Դե կարենք, բայց էսկալատորով բարձրանանք։ Դե հա, կբարձրանանք, սպասի մի հատ նայենք, ինչ գեղեցիկ է, այ մարդ։ Հա, արդեն հողն էլ, չէ, այս փորած հողը։ Արդեն զգում ես, որ ինքը շնչում է, կենդանի է։ Կենդանանում է։ Հեսա, հեսա, կաճեն հողից բույսերը։ Հետաքրքիր է, չէ՞, հողը փաստորեն քնում է, արթնանում է։ Ոնց ես կարծում, մտածում է հողը, կամ զգացմունքներ ունի։ Դե երևի իրա բանի, հողային զգացմունքները Հողային։ մարդու նման չի։ Մեզ անհասանելի։ Հա։ Անդադ մտածում ենք, որ այլ մոլորակայիններ գան, հետները զրուցենք, ստեղ մեր կողքը ինչքան էակներ կան, որոնց հետ Ոյ, փոկո։ չենք կարող զրուցենք։ Բա ինչ պետք է լինի։ Էս կողմն է։ Որտեւ էս կողմն է, այն կողմը փակ է։ Տես, արդեն դուրս է նստում են։ Այստեղ համով բան էր, այ հենց եթե դուրս գամ կգանք էլի էս ձկային սետը կուտենք։ Հա, հավանել ես։ Հա, շատ համեղ էր ու մենք երկուսով լրիվ կշտացանք դրանով։ Դու իմ տեղը ես խոսում։ Ոնց, ես քեզ հարցնում եմ ամեն անգամ։ Կուշտ ես, Արմեն ջան։ Բայց դու չգիտես, որ ես հայտնի սուտասան եմ։ Արի նստենք ֆուտբոլ նայենք, գարեջուր խմենք, ինչ ես Անահիտ, բարձանանք ես իմ ուր։ Էս ովքեր են խաղում։ Արևը կորցնելու ենք վերջը։ Էլ պանիկայի մեջ մի Քան ես հայ հետո առաջ բան գալու։ Այն շենքն է, հետաքրքիր շենք։ Ոնց էր կոչվում, Տիտան էր, չէ՞ կոչվում։ Մերոնք գրեցին, որ լոսում էլ կա դրանից։ Բայց ինչ որ ուրիշ բան ա գրած։ Սկզբից ինչ որ սետառով բառեր, հետո նոր Տիտան։ Այդ լուրջ բան ա, սպասի, հետ գնամ այն մի Դե կամերայով այդ նկարեմ։ աստիճաններից կնայենք։ Բարձրանանք, մոտիկ կլինի։ Այնտեղից կերևա։ Մտանք։ Ես ճիշտ կանեմ, ստեղ կամերաս փոխեմ, չէ՞։ Դե քանի որ Անահիտը ինձ հետ ինչ ուզում անում է, որ կալյակին ասեց, կալյակին է։ Սկզբից բարձրանում ենք մինչև վերև, հետո սկսում ենք իջնել մինչև ներքև։ Ստեղ Գրիգոր Խանջյան սրահն է։ Անայ, դու հիշում ես, այն Ամերիկայից ով էր եկել, մի հատ կին էր, է՞։ Փիլոսի էր, Ֆիլոսի էր։ Եկան այս դահլիճը, ինքը այդտեղ ելույթ ունեցավ, պարզվեց սաղի իմաստը գիտես ինչի մեջ էր, որտեւ այդտեղ նկարած է Վարդանանց պատերազմը, դե ինքը պարսիկների հետ ասում։ Սա միտքը այն էր, որ հիմիկվա Իրանի հետ մենք պատմական թշնամիներ ենք։ Խորամանկ կին էր, հա, Փիլոսին։ Փիլոսի էր, բայց չեմ հիշում։ Ինչ լավ բաներ են չէ սարքում։ Բնությունը չլիներ, էս որտեղից էին հնարել, չէ, նկարիչները։ Հա, ճիշտ է, սրանք իջնելուց է հարմար նկարել, մոտիկ կլինեն։ Իջնելուց։ Այս ինչ քար կա, այն որտեղ։ Սա պատերազմ է։ Այս մեկը մի քիչ ավելի։ Սասունցի Դավիթ։ Արտաշես Հովսեփյան։ Բայց ինչի՞ է փակ էս դահլիճները, ես չհասկացա։ Փակ չի, ուղղակի թել են կապել։ Դե բան ես փակ է, դրա համար փակ։ Կարող է ուշ է, Անահիտ։ 5 ամիս կես։ Հեսա ես նկարեմ, գնամ աշխատողին հարցնեմ։ Այսա լավն է, մի րոպե հարցնեմ կամ։ Հա, ուրեմն բոլոր սրահները, Սասունցի Դավիթը, Խանջյանը, բաց են լինում ուրբաթ, շաբաթ, կիրակի օրերը ժամը 10-ից մինչև 8-ը։ Էդ էլ տենց իմացանք։ Թռնենք դեպի Անահիտ։ Շատ չկարոտեցիր, Անահիտ ջան։ Արդեն ուշաթափվում էի կարոտից։ Պլեյլիստ կա, ուղիղ եթերներ, բացեիր, նայեիր մինչև գայի։ Հա, էստեղ էլ ա գրած, էլի։ Ինչպես էստեղ դուրս։ կանք արդեն, թե վերջինը մնաց։ Դրանք ամենավերջինը։ Այս KGB-ի շենքի վրա կարել, չէ՞։ Ափսոս, էս ձին շատ լավն ա, բայց դժվար ա նկարելը։ Ես հիշում եմ հանքափորերը։ Դաժան աշխատանք էր։ Այ էս ա։ Սև ոսկե ա կոչվում, Արմեն, ինչ հանքափորեր, քեզանից բաներ ես հնարում։ Հա, ածուխ են էլի հանում։ Այդքան սխալ չէի։ Օ, Անահիտը գնաց դեպի մթություն։ Այ, ինչ լավ տեղ եկանք։ Ինչ։ Լավ տեղ եկանք։ Կիզակետը։ Կայով, կայով ասացիր։ Կիզակետ։ Ձիդեկներն են, չէ՞, սենց են։ Պրովոդի վրա որ նստում են իրար հետևից։ Այս քամի ա կարող խանգարի այդ մեր ձայներին։ Abbiamo visto la città, abbiamo visto le piazze, le strade, abbiamo conosciuto un po' di storia. Com'è andata? Benissimo. Tornerete in Armenia? Speriamo di sì. Sicuramente. Lo prendo come Սիրում եմ իտալերենը։ Ինձ էմոցիոնալ լեզու է, էլի։ Անահիտ, ասեցին չաո Արմենիա։ Այո, այնքան ասեց, ասեք, այնքան բոլորը ոնց մենք ստեսիջես, այնպես էլ իրենք չաո։ Հա, ասեց, իտալերեն ասեց լավ մնաք, նրանք էլ գոռացին չաո։ Capital of all Armenians. Հայաստան։ Արմեն, էսա գրած է սերվիս Տիտան, էս շենքը։ Հա։ Այո, սերվիս Տիտան։ Ինչ որ IT ոլորտի հետ ա կապված։ Հա ջան։ Բայց նայ որ սա տրավերտին ա ստեղ օգտագործված սովետի ժամանակով։ Էդ ինձ ես պատմում, Անահիտ։ Դե բա դու ասում էիր, որ այս վերջերս Ինչ Իտալիայից օրինակ վերցնելով տրավերտին են օգտագործում, բայց դե սա շատ վաղուց է օգտագործած եղել։ Ճիշտ է, սա վաղուց է եղել։ Էն ինչ բան ա ներում այդ։ Որը։ Ցանկապատ ա ներում։ Բա արդեն կառուցումը սկսվել է այնտեղ։ Փակել են։ Այո։ Դրա մասին համ գրել են, համ մերոնք են գրել։ Մերոնք մեզ հանձնարարություն տվեցին, գնանք իմանանք ինչ են արել։ Իսկ մեկ ուրիշը մերոնցից գրեց, որ սկսվել է շինարարությունը։ Օրինակ, էս ինչ բետոն ա ստեղ սենց։ Սա երևի ինչ որ էլի տուն են ուզել կառուցել, հետո արգելվել է, սենց մնացել է։ Տենց ես ենթադրում։ Ենթադրում եմ։ Պարզ է։ Էն մեկը էն հյուրանոցն ա, չէ՞, Գրողների միության տան գլխին, օպերա, հա, օպերա սյուիտ է, գրած է ճակատին։ Էն Մոսկվա պլազա, որ ասում էինք։ Շատ լավն էր իրանց մոտ ռեստորանը, Ռոզնովի տեսարանը ինչ շենքը։ լավն էր։ Օպերա սյուիտի հետ ես։ Օպերա սյուիտի, այո։ Հա, որտեղ ես արդեն ուրիշ բան էի խոսում։ Մենք Ազնավուրի հետ այն կողմից էինք մեքենայով գալի, չէ՞։ Այո։ Դե շինարարությունն էլ ա պետք այն կողմից նայել։ Այսքանով հավես ունի բարձունը։ Բարձրանում։ Մենք ուրիշ ժամանակ կգանք։ Էն կողմից ուղղակի, հա։ Մեքենայով, այո։ Հա։ Մի հատ ներքև իջանք։ Հա, ճիշտ ես, փոքր Արարատը մի թեթև։ Այո։ Մի քիչ առաջ ավելի լավ էր երևում, դե ամպերը իջան մի քիչ։ Փակեց ավելի շատ։ Կեսարում նա իջեցնում։ Ո՞րը։ Այս ձախ կողմը, այս կարմիր կրիշայի վերևը տերասան։ Հա, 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 այդ կարմիրը ինձ թվաց ավազ ա լցրած։ Հա, դրա վերևը, հա, կարող է։ Անունը կարող է հիշես ռեստորանի։ Մենք այդտեղ մի անգամ Մարգարիտայի ծնունդն էր մեր թուռնիկի։ Ազնավուրի կացարանից հետո էր։ Էս էլ այդ Բայց հրանայտը վերևն էլ կա, տես ինչ որ ապակյա պատշգամբ, քիպ Ազնավուրի կացարանին կպած։ Հա։ Կարող է դա է։ Կարող է։ Էս էլ անտառային փողոցն է երևի։ Հա, էլի քամի սկսեց, ճիշտ է։ Էս մեկը ոնց որ Դեմիրճյանենց շենքն է։ Այլ էս աղջիկը ոնց որ թփերից աճացած լինի։ Մի հատ էլ իջանք։ Կարար է Արարատը դուրս գալ էլի, չէ՞, լավ կլիներ։ Այս կողքերը, հա, ասենք պրոյեկտ կա, չէ՞։ Սա հաշվի կառնի, այս կողքերը բանը սա կմաքրվի։ Այս բաները Ջիմ Պետրովիչը շատ է սիրում։ Իմիջիայլոց Նարեկն էլ ա դրել։ Այն Շահումյան հրապարակի շենքի վրա սենց բաներ։ Էս էլ են երկու շենքն են։ Մեկը Բրյուսովի գլխին, մեկն էլ կողքը։ Տերյան Պուշկին անկյունում։ Նայում եմ, Բոտերոն 91 տարեկան էր։ Ո՞վ։ Բոտերոն։ 91։ Այո։ Հա, լավ է։ Ո՞ր թվին է մահացել։ 23։ Հա, 2023։ Այո։ Ահա։ Արևը սկսեց դուրս գալ ամպի ետևից։ Այս բակերը բոլորը եղել ենք, չէ՞։ Այս մեկը։ Հա, այս առաջի բակը, իսկ հետո կար երկրորդը։ 10 հարկանի շենքի մոտից էինք մտնում, չէ՞։ Նույնն էլ էս կողմը, որտեղ մեջտեղը Իսահակյան փողոցն է անցնում։ Թեմուրնոցով նախկին։ Էս շենքն է հետաքրքիր, հին է, թե հինի նման սարքել են ուղղակի։ Գնացինք։ Գաֆէսճեան։ Բաց է 8-ից 8-ը։ Հա, ջան։ Կանաչի տեղը երկնագույն։ Կաժեռոք։ Մռութ է երկար սենց։ Ավելի շատ որս, որս։ Վերևն է որս։ Ձախը։ Ա, հասկացա։ Կաժեռոք հայերեն ոնց է, չգիտեմ։ Էս ինչու ա սենց փակած։ Ուղղակի ներկա։ Չիմանամ, անայցում։ Հրաշքներ։ Սա աթոռ է, տես։ Հա։ Իսկ ես մենակ վերևն եմ տեսնում։ Ներքևից, հա։ Էս տեսել ենք։ Ահագին իջանք։ Էս գլուխը ջրի մեջ ա լավն։ Ինչ որ չէ՞լ հասկացում, որ գլուխը մի տեսակ։ Իսկ բոլորը բան են, նա, ջիմ։ Հա, ջիմ թորος։ Բոլոր ճարտարապետությունը։ Դե արհեստանոց էր իրա մոտ էլի, բոլորով աշխատում էին։ Երևի ինքը ընդհանուր, հետո էլեմենտները տարբեր աշխատողներ մշակում էին, կարծում եմ։ Հա, էս այ մարդ ստեղից երևաց։ դեմքը։ Կողքից բան չէր հասկացվում։ Գիտեր ինքը ինչ բան։ Հա, հասկանում ես, չգիտեր։ Տանց։ Այս են հնդկական պոպոկն է։ Լուսաբանականում կա սրանից։ Կրթ օջախ է պաստորեն։ Ինչ։ Կրթ օջախ է, էլի։ Հա։ Շատ լավ արեց, որ այդ կաֆեները այստեղ արգելեց, մնաց իմինը կրթօջախ։ Հա, այս Գաֆեսյան, հա։ Այո։ Տարբեր տարիքներում։ Կենտրոնի բացումը գրած էր։ Լավ ա, գոնե տեսավ իրա կենտրոնը։ Հա։ Լավ էր, որ եկանք, Արմեն։ Ես միշտ ինձ սիրում եմ այդ կասկադով ման գալը ու վերև բարձրանալը։ Տես դադարեց քամին, մի քիչ որ մթնում ա, եղանակը տաքանում ա, այո։ Հա։ Հետաքրքիր է այդ։ Քնելուց առաջ մի հատ տաքանում է։ Ողջույն։ Բարև ձեզ։ Ոնց ես։ Հիանալի։ Լավ է։ Լավ ա, շատ։ Լավ տեղ է նկարելու։ Տեսություն։ Ուղղակի։ Հա, մեզ նկարեց։ Չգիտեմ։ Բա էլ ինչ պետք է ուղարկի։ Ինքը իր նկարները ինձ ուղարկում է։ Հա։ Հա, դրուգ ա իմ մոտ։ Սկզբից ավելի հաճախ էր ուղարկում։ Դե անում էին, այստեղ էլ տրավերտին անեին էլ եսն է։ Չէ, չէ, ինչ ես խոսում դե։ Ինչ կլներ։ Դե նես ծակեր կբացվեր, որ Դե բա վերևը ժողովուրդը նույն ձևի ման ա Չէ, գալիս։ բոլորովին նույն ձևի չէ։ Որ ուզում ես իմանաս ինչ կլներ, այդ էսկալատորի սկիզբը պիտի նայեիր պոլը։ Գիտես քանի անգամ են։ Ամենաառաջի հարկը։ Հա, քանի անգամ են մեզ կանչել, որ վերանորոգենք։ Այդ մասը։ Հա, ես ասում եի, մի հատ տենց դարոշկայի նման գրանիտ շարեք, որտեղ մարդիկ շատ են գնում, էլի։ Ու այդ հարցը պրծնի։ Ուզում էիր կամերա, չէ՞, փոխեիր։ Փոխել եմ։ Վայ։ Գնանք Արշակի մոտ։ Չէ, Անայտ, այսօր տանն ենք ճաշ ուտում։ Չէ, ուտել չէ։ Հա, ուղղակի։ Բա իհարկե տանն ենք, բա էլ ինչի էլի առավոտվանից ճաշ էր սարքում։ Էս անգամ մենակ քեզ համար։ Էս մարդու տեղը հա փոխում են, չի կարող իրան գտնի։ Այստեղ սազում էին են փիղիկները։ Թե կրոլիկներ էին, չէ, փիղիկներն էին։ Հա, փիղ էլ կար կրոլիկի հետ, առանձին կրոլիկ էլ կար։ Ոնց սրբեցին տարան։ Հա։ Ոնց էր ազգանունը այդ։ Լավ է, այս բոտերոները մնացին։ Դե սա արդեն շատ կճճար էլի, որ վերացնեին։ Էս էլ ա թիթեռի տարատեսակ։ Ա, ուզում եմ անընդհատ հիշեմ ազգանունը այդ բանի, ճարտարապետի, ճարտարապետի եմ ասում, քանդակագործի։ Որ։ Այդ Լոնդոնում որ կրոլիկների։ Ա, չէ, ես չեմ հիշի հաստատ։ Դոնեգան, Մենեգան, ինչ որ գանով էր վերջանում։ Նայել ա պետք, կնայեմ ես հետո։ Էս կլոր կլումբաները քեզ ինչ են հիշացնում։ Էս ստեղ որ կան, լուսնի վրայի կրատերներ։ Իսկ մեր տանը ինչ է քեզ հիշացնում։ Նշում եմ։ Հա։ Ուրեմն տենց է, հա։ Դե որ չի հիշացնում, ես մեղավոր եմ։ Սեղանին ամեն առավոտ ինչ ես ուտում։ Հա, տվորոգ, հա։ Ստեղից ես սովորել։ Դե ստեղ շատ հավասար է լավ։ Ուղիղ։ Զարդարելը։ Անայց։ Բան են, ռուսներ չեն այդ բոլորը, որ խոսակցությունը լսում ես, Չէ, ռուսներ էլ կան Իտալերեն, մեջները, անգլերեն։ բայց հա, իհարկե։ Հա, ես առաջ սաղին ռուսի տեղ էի գնում, բայց պարզվեց Այստեղ դուրս արդեն նստել են ժողովուրդը։ Հա, Սորի սոյում։ մանավանդ որ քամի չկա։ Այստեղ տաք է, Հա, այստեղ դե փակ փագած է։ Սորիզում, հա։ Հա, Հյուսիսայինի վրա էլ կա, չէ՞, Սորիզը։ այո։ Հյուսիսայինի հետո Սվերդլովը ոնց է հիմա։ Բյուզանդ։ Բյուզանդի վրա կա։ Կոստ, էս Մարգարիտայի ու Ալիսայի սիրած տեղերից է։ Հա? Այո։ Կոստ, հա? Մենք այստեղ էլ ենք նստել, չես հիշում։ Չէ, հա։ Ում հետ։ Էլի, Ռիտի էլ մեր Ալթայի։ բոլոր ընտանիքով։ Հա։ Հա, որ Կարծեմ դուրս են ինչ-որ գալի մեկի Դավիթի հետ ծնունդն էր։ ծխում էինք, այդ հիշում եմ։ Ամառ էր, ուրեմն Մարգարիտայի ծնունդն էր։ Ահա, իսկ բանը վերացրել են, տես, չինական ռեստորանը։ Փաստորեն, Կողքն էր։ չէ, այն Սորիզում, որ էս կողմն է, այ Հա։ դրա տեղն էր չինական ռեստորանը։ Այդտեղ մենք Փարիզից եկանք, չէ, Մարգարիտայի հետ, իր 18-ամյակը նշեցինք։ Մելինեն, որտեղ էինք Մելինեի հետ նստած ընտանիքով։ Այս կողմերը մի տեղ էր, բայց կոնկրետ չեմ Էս կարող էր, թե հիշել։ էն մյուս կողմն էր, Չեմ հիշում ավելի Անահիտ։ մոտիկ։ Ես էլ չեմ Կարող է։ հիշում։ Չէ, ոնց որ թե Իսահակյանից նա են էր, կողմը, հա? ավելի հեռու էր, այո։ Սա էլ Թեմուրնոցը ձեր պոլիտեխնիկի։ Էլ ասում ես։ Մենակ պոլիտեխնիկը չէր, էս Գեղարվեստի ակադեմիան էր, համալսարանից էին գալի ընկերներս։ Մի խոսքով ուսանողությունը սիրում էր։ Դե գիտես, գինը ֆիքսված, մի հատ ճաշը, չեմ հիշում, ասենք մի ռուբլի։ Ասում էիր մի հատ ճաշ, դե գարեջուրն էլ միշտ նույն գինը ուներ։ Ինչ հետաքրքիր խաղող ալնե։ Ինչ։ Էս խաղողը։ Հա։ Ինչ հետաքրքիր թարմ է։ Հետաքրքիր է, ասենց մեծ խաղողներ բնության մեջ ելնում են, այն ջունգլիներում որ ելնում են, այն լիանաները, չէ՞։ Հա։ Տարզանն էլ որ Բայց բնություն չի, չհասկացա։ Դե Ես ասես արհեստական աճացրած է։ Դե մարդը մատախառն է, էլի։ Վայրի խաղողը, ինչքան գիտեմ, մանր բաներ ունի, պտուղներ։ Էս մինչև ստեղ գալիս է Անահիտեն։ Ռուսկի Հա, մուզեյ։ այնտեղից է սկսում, հա։ Հա, անկյունից։ Հա, Իսահակյանից է սկսում, հա։ Մինչև ստեղ կգա իհարկե։ Լավ թանգարան է էլի շատ։ Հա, լավն է։ Դե նստենք, եկանք հասանք։ Եկանք, այո։ Տեղում է, չեն տարե մեքենան։ Շտրաֆնոյ։ Համենայն դեպս։ Գնացինք։ Այս աջ կողմը որ հաստատում դե նշաններ, որ կանգնել չի կարելի, բայց բոլորը կանգնած են էլի։ Հա, այս ձախն էլ է նշած։ Էս է, հա։ Հիմա մենք պետք է Իսահակյանով գնանք, բարձրանանք Բաղրամյան, շրջադարձվենք, որ գնանք տուն։ Կոմիտասով չարժի, չէ, գնալ։ Դե դուրս գանք Բաղրամյան, տեսնենք ինչ վիճակ է։ Մտնենք Իսահակյան։ Էն ինչ են պատուհանին դրել, Անահիտ, ես էլ չնկատեցի։ Որտե՞։ Էն է, այն դվորնիկի մոտ, ինչ-որ ռեկլամի բան է։ Չեմ տեսնում։ Էն մեքենայի։ Չէ, Անահիտ, հեսա գնում գալիս է, մեր մեքենան։ Ընկավ ներքև։ Կարող է շտրաֆնոյ բաներ։ Չէ, Անահիտ, ինչ շտրաֆ, մեր մոտ տես բան չկա։ Հա, գիտես, Լոնդոնում ենք, թե Փարիզում ենք։ Տեսա, ոստիկանը։ Գոռաց՝ «Գազ տուր»։ Բաղրամյան պողոտա։ Հետո դարձրենք։ Դե վերջին փողոցն էր։ Վայ, վերև է կանչում մեզ։ Թե մեզ չէր կանչում, մեզ Չէ, էներգիչ։ Ազգային ժողովն էլ անցանք։ Եվ ձախից ակադեմիան։ Են էլ գալիս ու գալիս են։ Հա, էս ինչ որ գոռգոռում են։ Ո՞վ է եկել Երևան տնից։ Ինչ որ տես մի բան է, այն եկան։ Էլի գալիս են, այո։ Բայց սև մեքենաներ չկան։ Հիմա երևի Դե սա հələ գայ մային է գնում։ Այ արդեն էս սևերը անցան։ Հա։ Բայց չտեսա։ Լույսը լավը չէր, չտեսա։ Փաստորեն մենք Իսահակյանից Բաղրամյան ուղղակի հաջող մտանք։ Թե չէ այդ որ գալու էր, Չէ, մեզ բաց չէին թողի Բաղրամյան մտնենք։ Լավ էր։ Էս էլ Կասկադը լավ լուսավորել են, չէ՞, շենքերը։ 10 հարգանին, մյուսը։ Դե վերջ, ավարտեցինք, հայր ջան։ Լավ մնաք։ Ցտեսություն ձեզ։ Մենք ստացանք մեծ բավականություն, չգիտեմ դուք ոնց, բայց մենք այո։ Հա։ Եվ նույնը ցանկանում ենք ձեզ։ Առողջության հետ և խաղաղության հետ միասին։ Միշտ առողջ և խաղաղության մեջ լինեք։